Եվ մենք ցուցարարներով մուտք գործեցինք Հայաստանի հանրային ռադիոյի շենք, մտանք շենք, եւ մենք մուտք գործեցինք հանրային ռադիոյի եթերային ստուդիա։ Ես ուզում եմ ձեզ մի դրվակ պատմել այդ գործողությունից։ Երբ որ մենք մտանք ներս, ոստիկանը, հերթապահ ոստիկանը, որին մենք այդ ընթացքում վերաբերվեցինք բացառիկ հարգանքով եւ հրաժեշտ տվեցինք բացառիկ հարգանքով, նա հանեց իր զենքը եւ լիցքավորեց։ Ես մտեցա նրան եւ ասացի. Գիտես ինչ, եղբայր, ես միևնույնն է եկել եմ այստեղ, այդ նշանակում է, որ ես պետք է մուտք գործեմ շենք, եթե խփելու ես խփիր, ես մտնում եմ։ Եվ ինչպես տեսնում եք, ես ողջ առողջ կանգնած եմ ձեր առաջ։ Բրավո! Մյուս ոստիկանը այդ ընթացքում լիցքավորեց Կալաշնիկովի ավտոմատը։ Եվ գիտեք ինչ արեցին մեր ցուցարարները։ Մեր ցուցարարները բոլորը առանց բացառության վեր բարձացրեցին իրեն ձեռքերը։ Եվ մենք մուտք գործեցինք։ Եվ մենք մուտք գործեցինք ազգային ռադիոյի շենք։ Այո։ Ահա սա է խաղաղ քաղաքացիական անհնազանդությունը։ Մենք չենք հայհոյում ոչ մեկին, մենք չենք բռնանում ոչ մեկի վրա, մենք չենք վիրավորում ոչ մեկին, մենք ֆիզիկական վնասված չենք պատճառում ոչ մեկին, բայց Հայաստանի Հանրապետությունում չկա դուր, որ փակ կլինի մեր առաջ, լինի ազգային ժողովի դուրը, նախագահականի դուրը, թե կառավարի դուրը։ Եվ ուրեմն, քայլ արա մեր ժիսերժի, քայլ արա մեր ժիսերժի, քայլ արա մեր ժիսերժի, քայլ